Դերասան Կարո Հովհաննիսյանը, ով միացել է Նիկոլ Փաշինյանի հրաժարականը պահանջող ընդդիմադիրներին, Instagram-ի իր էջում գրառում է կատարել, որտեղ մասնավորապես ասվում է. Մի բան արձանագրենք. Բոլոր նրանք, ովքեր որոշել են զերծ մնալ փողոց դուրս գալուց, քանի որ ոչ սրան են կողմ, ոչ նախկիններին, ավտոմատ ինքնական դառնում են Նիկոլիզմի սատարող, իսկ դա ձեզ պետք է, բա որ բան փոխվեց ու չհասցրեցիք դուրս գալ փողոց, լավ կլինի։ Այս նույն տեքստը 2018-ին ասում էին ինձ իմ ընկերները ու ոչ միայն մոտավոր նույնը։ Հիմա ես եմ ասում, ուշքի եկեք, շահերի խնդրի չի սիրել չսիրելու հարցը չի, երկրի անվտանգության ու ապագայի հարցը, ու 1% պայքարելու հույս ու իմաստ պետքա դուրս գաք փողոց, հեյ, ուշքի եկեք։ Վերջինս մեկ այլ սթորիում էլ նշել է. Եթե նեղանաս իմ խոսքերից, դա արդեն քո խնդիրն է, իմ սիրելի ընկեր։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։